ծրագրավորված Նիկոլը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մինչև Նիկոլին անցնելը քննարկենք Լենինին և Կրուպսկային։ Վլադիմիր Լենինին մի քանի անգամ հերթեն նետել, բոլորովին իմ հասակի մարդիկ լավ գիտեք նրա պատմությունը, նույնիսկ ծննդյանօրից մինչև մահ։ Եվրոպայում նա բազմաթիվ անգամ պատրաստվել է և կատարել է անգլիական լրտեսություն, նույնը նրա գործընկեր իբերկին Նադեժդա Կրուպսկայան նույն կարգավիճակում է եղել, բայց Լենինը եղել է առաջին դեպքում, Կրուպսկայան եղել է որպես նրան հսկիչ, կրկնակի գործ է կատարել Կրուպսկայան։ Եվ ինչպես գիտենք, 24 թվականին Լենինը հասկանալով, որ սխալ է կատարել, ոչ մի հեղափոխություն, ոչ մի նման բան չկա, դա լատիշական մոտոստրելկովի դիվիզիան այդ ամենը կատարեց ոչնչացնելով ցարին և մարդկանց հարստությունը խլլով իբր բաժանվեց բոլորի միջև, ինքը հրաժարվեց դրանից և Լենինին սկող Նադեժդա Կրուպսկայան, որը նրան անդադ տալիս էր թուլացնող դեղեր, որպեսզի նա նույնպես չլինի ադեկվատ, նրան թունավորեց և սպանեց, քանի որ նա կատարում էր իր տերերի հրամանը։ Այժմ ասենք Նիկոլ տեր Նիկոլ Փաշինյանին, Նիկոլին և Աննա Հակոբյանին։ Այս ֆիլմը հայերից մեկը ներկայացրել է, որտեղ պարզ երևում է, թե ինչպես է Աննան Նիկոլին տալիս հոգեմետ տեղը, որից հետո Նիկոլը ոչ ադեկվատ շարժումներ և նրա խոսքերի մեջ չկա կապակցություն և անիմաստ բառաչանք է միայն։ Ինչու է Նիկոլին այդպիսին պատրաստել և ինչն է պատճառը եղել, որ պետք է հենց Նիկոլը լիներ Հայաստանի 4-րդ ղեկավարը։ Ինչպես գիտենք, Հայաստանի առաջին կոորդինատոր Հայաստանը վերացման, դա Լյուդմիլա Տեր-Պետրոսյանն է, Լևոն Տեր-Պետրոսյանի ջհուդ կինը, որ անմիջապես նկատելով Նիկոլի և Աննայի կապը, քանի որ Աննան նույնպես հանդիսանում է ջհուդական սիոնիզմի անդամ և սիոնի կանայք, որոնք կնության են վերցվում օտարազգիների կողմից, նրանք պետք է հելու հնազանդ կատարեն սիոնիզմի ծրագիրը, ինչ գնով էլ դա լինի։ Դրա համար Աննա Հակոբյանը հանդիսանում է Նիկոլի միակ սկիչը, որը պարբերաբար նրան ներարկում է այդ հոգեմետ դեղերը և իբր Նիկոլն է ղեկավարում Հայաստանը, բայց Հայաստանը այս պահին ղեկավարում են Լևոն Տեր-Պետրոսյանի կինը, Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, Աննա Հակոբյանը և Արմենիա հյուրանոցում գտնվող սիոնիստ ջհուդները, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը, Անգլիայի դեսպանատան հետ միասին։ Այս է ամբողջ ճշմարտությունը, թե ինչու Նիկոլի հայերը վերջերս անվանում են Սուտլիկ, Ստախոս, Խոստացար Շարեցիր, որովհետև Նիկոլը ինքն էլ չգիտի ինչ է ասել, երբ է ասել, ինչպես է ասել, քանի որ ինքը հոգեմետ դեղերի ազդեցության տակ է, ինչպես եղել է Լենինը, և այժմ նաև մի քանի հոգու կներկայացնենք, որոնք այդ դեղերի ազդեցության տակ են։ Եթե Նիկոլ Փաշինյանի բարեկամները, հարազատները, հայրը, եղբայրները մտածում են, որ Աննան նրա հարազատ կինն է, այդպիսի բան չի անի, քանի որ նրանք ունեն 4 երեխա, այդ 4 երեխաները ոչ թե Նիկոլի երեխաներն են, Նիկոլից ունեցած Սիոնի երեխաներն են, դրանք հայ չեն, ըստ Սիոնի ծրագրի մայր իշխանություն, և այդ 4 երեխաները պատկանում են Աննա Հակոբյանին։ Նիկոլն է կատարում այս ամենը Հայաստանում, Նիկոլին կվերացնեն, որ հայերը հանգստանան, որից հետո նրանք խիղճները հանգիստ կհեռանան Հայաստանից, քանի որ Աննա Հակոբյանին, ինչպես նաև Լյուդմիլա Տեր-Պետրոսյանին, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանն է անհրաժեշտ, ոչ էլ Նիկոլ Փաշինյանը։
Սա է ամբողջ ճշմարտությունը այս մասին, որի մինչ օրս դիտարկում եք և գնահատական չի տրվել։ Քրիստոս և Կրոն, Նիկոլի տրված այն շպարգալքին, որիս նա կարդում է. Մենք Հայաստանը պետք է կառուցենք այնպես, ինչպես կառուցեինք Հիսուսի երկրորդ գալեստյանը սպասելիս։ Այս գրառումը, որը սիոնիստները միգուցե Աննա Հակոբյանը, միգուցե Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, միգուցե ավելի բարձր տվել են Նիկոլին արտահայտելու, սա հայ ազգին դրել են աննասունի տեղ ձեռքեն առնում։ Հայերի մեծ մասը այս ամենը չեք էլ հասկանա Հիսուսի երկրորդ գալեստյանը սպասելիս։ Հիսուս Քրիստոս այդ մարդը իրոք եղել է, նա Անգլիայի տվյալ ժամանակվա թագավորի և Մարիամ այդ կույսի երեխան է, դրա համար նա կոչում է Աստծո որդի, բայց ինքը Աստված չէ։ Նրանցից մեկին խաչեցին, երկրորդը, որը իսկական Հիսուս Քրիստոսն էր, իբր ծնուն դարավ, և Անգլիայի թագավորի այդ ոչ օրինական որդու, որովհետև նա ոչ օրինական որդին էր, չէր կարող լինել Անգլիայի թագավոր և Աստված, քանի որ պետք է լիներ Անգլիայի թագավորի օրինական կնոջից ունեցած երեխան, Անգլիայի թագավոր և Աստված, նրան ուղարկեցին Հնդկաստան քրիստոնեություն քարոզելու, որը և Հնդկաստանի սարերում բացավ։ Այս է ճշմարտությունը, որին դուք ընդունում եք իբր կա Աստված և այլն։ Այժմ հավատացյալների համար, որպեսզի այդ հիմարությունը, այդ սև մագիան Աստվածաշունչը գլխներից դուրս անեք, եթե մենք դիտարկում ենք երկիր մոլորակը, որը մոտավորապես գիտեք նրա չափերը, նրա միայն տրամագիծը 6376 կիլոմետր է, մենք հայերս մի փոքրիկ կետ ենք նրա վրա, ապա արևը բոլոր մոլորակներին, որքան գտնվում են արեգակնային համակարգությունը, 99.84 հարյուրթական անգամ մեծ է։ Ես այստեղ նկարել եմ մոտավորապես 1-2 չափով, բայց եթե մենք արևը ընդունենք այս չափի, ապա մի փոքրիկ կետ են բոլորը միասին վերցրած, իսկ եթե մենք արեգակն ենք դիտարկում, ապա մեր ծիլկաթին միայն գալակտիկայում այն նույնպես մի փոքրիկ կետ է, իսկ եթե գալակտիկան տեսերքում, նա նույնպես փոքրիկ կետ է, և այդ ինչն է, որը ձեզ համար պետք է հանդիսանա Աստված, և իբր տիեզերքում գտնվում է ձեր Աստվածը, պետք է գա ձեզ փրկի։ Այժմ մի քիչ հասկացողների և գիտնականների համար լույսի արագություն, իբր լույսի արագությունը վերցրել են 300,000 կիլոմետր վարկյան արագություն, որը մոտավորապես այդքան է, ես չեմ ժխտում դա, բայց լուսակիրը այդ արագությամբ չի շարժվում։ Եթե մենք դիտարկում ենք արեգակ երկիր, որտեղ լույսը հասնում է երկիր, ապա ճիշտ է, նա հասնում է 8 տրոպեի չափ, բայց ոչ թե լուսակիրը այդ լույսը այդ արագությամբ տեղափոխում է, այլ նրանք այդտեղ արեգակ երկիր այդ ընթացքում միշտ կան, միայն մեկը մյուսին է հաղորդում, այսինքն եթե մենք ունենք օրինակի համար նոյեմբերյանից մինչև մեղրի քաշած ջրատար և ծորակը բացում ենք, ասենք ծորակի արագությունը 300 կիլոմետր վարկյան արագություն է, ջրի արագությունը, դա նույնն է, ինձ թվում է հասկացեք, դա դաշտեր են, դա դաշտն է, որտեղ կան ամենափոքր մասնիկները, և նրանք մեկը մյուսին հաղորդում են, արեգակից մինչև երկիր, մեկը 127-րդը պայթելով, նրանք լույս են իրենցից հարձակում, չկա ոչ մի ֆոտոն, դա նույնպես կեղծիք է։ Այլ մոլորակայիններ լինեին, նրանք վաղուց կլինեին մեզ մոտ, հիմա կասեք մի գուցե չփոթվել են, չեն կարողացել գալ և այլը։
Դրա համար պատասխանեմ նաև ձեր այդ հարցին. Այլ մոլորակայիններ չկա այդպիսի արագություն, որ նրանք կարողանան կան։ Եվ տեզերքում չկա այնպիսի տարածք, ինչպես երկիր մոլորակի մագնիսական դաշն է, որը արգելում է և մթնոլորտը արգելում է արեգակից և այլ տեզերքից եկող այլ վնասակար նյութերի, դրա համար լուսին թրչում են մի քանի օրով և վերադառնում, իսկ երկրագնդի շուրջը պտտվում են արբանյակները նույնիսկ տարիներով, մարդիկ մեկ տարի համարյա և ավելի եղել են այնտեղ։ Պատճառը նա է, որ նրանք այդ ոչ մարդու համար հաճելի ճառագայթումները կընդունեին և վաղուց մահացած կլինեին, և ավելի կասեմ նաև վեցերորդ հարցի ժամանակ. Աստված կամ հոգի, եթե ձեզ թվում է այդ Աստվածը մարդ չէ, հոգի է, ապա տեզերքում նման բաներ չկա։ Տեզերքը կատարում է տեզերքի շարժիչից ստացած իր շարժումները և կատարում է իդեալական ձևով այդ շարժումները։ Տեզերքում ոչ մի գիտնական, եթե նրանց հարցնեք, որոնք հատկապես զբաղվում են տեզերքի հարցով, ոչ մեկը կրոնական չէ, բոլորը աթեիստներ են։ Եվ հայ ազգը պետք է հասկանա, որ տեզերքը դա կապ չունի աստվածաբանության հետ։ Հայ աստվածները դրանք մարդիկ են եղել, դրա համար Ամերիկա կոչվող մայր ցամաքը, հյուսիսային կարմիր մայր ցամաքը, մարդիկ, որոնց անգլիացիք ստիպողաբար ստիպում էին ընդունել կրոնը, նրանք ասում էին, մենք փայտին չենք հավատում, որ փայտը մեզ համար Աստված է, մեզ համար Աստված եղել է հայ Աստված, հայերը, որոնք իրական մարդիկ են եղել և տարբեր ձևով փրկել են կոտորածից, մահից, սովից, առավիրքներից, տվյալ աշխարհամասը։ Դրա համար նույնպես հայերին կոտորեցին, այդ մասին նաև կխոսենք հիմա, որոնք չէին ընդունում քրիստոսությունը։ Միակ սխալը ընդհանրապես հայ մեծերը, որոնք իրենց ամբողջ կյանքում կատարել են տեզերք համարելով, տեզերքը դա ունի սահման։ Միգուցե տեզերք նրանք ընդունել են, որ ունի սահման, բայց իրականում տեզերքը ունի սահման, կամ քանի որ վարկյանապես փոխում է նրա սահմանները, դրա համար են անվանել տեզերք, բայց ամեն ինչ ունի սահման, բացի ոչինչ, իսկ տեզերքը ստեղծվել է ոչինչից և կառավարում է ոչինչ, դրա համար աստվածները այնտեղ մեկ փնտրի։ Ամենամեծ արագությունը ունեն գալակտիկաները, ամենահեռավոր գալակտիկան տեզերքի կենտրոնից նա շարժում է մոտարապես 2360 կիլոմետր վարկյան արագությամբ, դա ամենամեծ արագությունն է, իսկ լուսակրի արագությունը դա հավասար է մի քանի միլիմետր վարկյան արագության, դրա համար ամենամեծ արագությամբ, նույնիսկ եթե նրանք շարժվեին, եթե դուք արեգակնային համակարգությունը պատկերացնում եք, որտեղ չկա բացի երկիր մոլորակում մարդ, ապա էլ մոլորակային և աստվածներ չեն կարող գալ արեգակնային համակարգություն։ Էյնշտայն, ինչի այս ոչխարին հրեա դարձրեցին համաշխարհային, քանի որ նա իբր գտավ բանաձև, որը նշում է, որ եթե մարմինը շարժում է լուսի արագությունից ավել, ապա նրա ժամանակը կանգ է առնում, այսինքն կա Աստված, որը երբեք չի մահանում։ Այդ էր ամբողջ պատճառը, որ այս ոչխարին հրեա դարձրեցին համաշխարհային ամենամեծ գիտնական, անգլիացիներին հենց դա էր հարկավոր, որ տեզերքում կա Աստված, որը չի մահանում։ Բախտ բացողները դրանք սրիկաներ են, դրանք մանիպուլյատորներ են, որոնք ձեզ մանիպուլյացիա են դարձրում ընդհանրապես, կամ ինչ-որ, ինչպես են ասում,
Նաստրադամուսը և նմանատիպները, այդպիսի բան չկա, դա խաբեություն է, դա ձեզ մանիպուլյացիայի ենթարկելու նաև մի ձև է։ Կարգին Հայկոն ջհուդ, այստեղ հայտարարում են, որ ինքը դե պետք է գոնե $1000 կարգի աշխատույք, քանի որ Երևանի քաղաքապետն է, ինքը ավելի շատ աշխատում էր այն ժամանակ, երբ որ կարգին հաղորդումներ վարում, որտեղ հայ ազգին ոստիկանից, կառավարության անդամներից, զինվորականներից, քաղաքացիներից, կին ամուսին, բոլորին ձեռք էր առնում իր այդ կարգին հաղորդումով, ճիշտ է, Մկոն այդտեղ չերել հասկացել, մեղ չուներ, միայն այս ճհուտականքն է մեղավոր, և նա չի նշում, որ իրեն այդ գումարները տալիս էր Փեսա Միշիկը Սերժ Սարգսյանի, որպեսի հայ ազգին վարկաբեկի իր կարգին հաղորդումներով, ինքը իր որ շնորհքի, բացի կեղտոտությունը, որ շնորհքի միջոցով պետք է այդքան գումար վաստակեր։ Այժմ, որպեսի ձեզ ավելի պարզ լինի, քննարկենք դրդատ թագավորի և Եկածիրի նա երկրորդ թագուհու առեղծվածները։ Դրդատին նաև Գրիգոր Լուսավորիչ կոչվող այս անգլիոհպատակ եվրոպական դեմքով ջհուդ, կիսաջհուդ Պոռնեկին։ Հենց սա էր պատճառը, որ դրդատին տալով հոգեմետ նարկոմանի դեղեր, նրան դրեցին այն իրավիճակով, որ նա իբր շատ վատ հիվանդացա, որից հետո տեսավ իբր Աստծուն, և դրա համար պետք է Հայաստանը ընդունի քրիստոնեությունը։ Նույնը կատարել են Քրիստոսի մոր Մարիամի հետ, իբր հոգի եկավ, բայց իրականում հոգեմետ և նարկոտիկներ են տվել այդ կնոջը, դրա համար նա ունեցավ Քրիստոսի, չհասկանալով, որ իրեն բռնաբարել է Անգլիայի թագավորը։ Նույն ձևով բռնաբարեցին նաև դրդատին, խապելով նրան, և որից հետո Հայաստանի 60-65% կոտորվեց չընդունելով քրիստոնեությունը, իսկ մնացած վախկոտ մասան ընդունեց այդ ամենը։ Նույնը, եթե մենք դիտարկում ենք Եկածիրինա երկրորդ ռուսական թագուհուն, ապա ինչի համար նա պետք է մի քանի միլիոնով Այլասկան վաճառեր։ Այլասկան վաճառեց այն պատճառով, որ նրան ասացին, այլևս ձերի հետ կենակցում չես ունենա, մենք ես կպրկենք կտանք տեղեր։ Բայց նրա ուտելիքի մեջ անդադ գցվել է այն դեղերը, որոնք այժմ տալիս են անասուններին բեղնավորվելու համար մեծ դոզայով, դրա համար դա ինքը մեծ ցանկություններ է ունեցել։ Չկա այդպիսի բան, որ կինը ունենա այդպիսի ցանկություն, որ ոչ ոք չբավարարի և դիմեր ձիօգնության։ Եվ այդպիսով նա վաճառեց Այլասկան, պատճառը միայն Այլասկայի վաճառելն էր, ոչ թե նա։ Եկածիրինա երկրորդի շիրիմը գտնվում է Ռուսաստանում, եթե կասկածներ կան, խնդրեմ ռուսական կառավարության կամ համապատասխան անդամների հետ կարող եք խորհրդակցել, և բացելով նրա գերեզմանը կհայտնաբերեք, որ նրան տրվել են այդ տեղամիջոցները, դրա համար նա կատարել է այդ ամենը։ Նմանատիպ նաև այս քայլը, եթե մենք դիտարկում ենք Նիկոլայ երկրորդին և Ռասպուտինին, Ռասպուտինը Նիկոլայ երկրորդի տղային տալիս էր նախ այնպիսի դեղեր, որ իբր նա հանգստանում էր, լավ վիճակում էր գտնվում, հետո ունենում էր քթից առնահոսություն։ Ռասպուտինը դա ոչ թե անում էր նրա համար, որ տղան գտնվեր այդ վիճակում, այլ որպիսի մեկը պարբերաբար դա կարողանար հսկեր ռուսական ցարին, որը հանդիսանում էր անգլիական այսօրվա թագուհու ամուսնու բարեկամը, որին ընտանյոք անդերց բոլորին գնդակահարեցին, որպիսի Ռուսաստանը չունենա միապետ, միապետները պետք են միայն նրանց, ովքեր կառավարում են աշխարը։ Այս էր ամբողջ պատճառը, և նրանց ոսկորները չի գտնվել, կամ դեռ հայտնի չէ գտնվել է, թե չէ,
Կարող են նույնպես այստեղ ռուսները ստուգել, որ այդ նույն բանն է տեղի ունեցել այնտեղ. Սորոսը և Քոչարյանը, Սարգսյանը. Եթե մենք այսօր դիտարկում ենք Նիկոլ Փաշինյանին, ապա Նիկոլ Փաշինյանին ինչի նշանակեց Լևոն Տեր Պետրոսյանը Հայաստանի առաջին դեմք. Նիկոլ Փաշինյանին նշանակվեց նրա համար, որպեսզի նա կատարի սիոնիստների, հիմնականում Անգլիայի կառավարության սիոնիստների, թուրքաջեհուդական այդ բոլոր հրահանգները Հայաստանը վերացման, բայց միևնույն ժամանակ մենք մոռանում ենք նշել այն, որ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ արդեն Սորոսը, որը նստած է Ռոբերտ Քոչարյանի կողքին, աջ կողմից, և այստեղ է նաև Սերժ Սարգսյանը և բոլոր սրիկաները, ապա այդ ժամանակ արդեն 520-ից ավել Հայաստանում հասարակական կազմակերպություններ կային, որից, եթե խոսենք, Հայաստանի ժողովրդի մարդկանց 10-ից 1-ից 2-ը գտնվում է այդ կազմակերպությունների մեջ, Սորոսից ստանալով 100-200 և ավելի դոլարներ, Հայաստանը կործանելով և թույլատրողներից մեկը Սորոսին հենց Ռոբերտ Քոչարյանն է հանդիսանում Լևոն Տեր Պետրոսյանի հետ միասին, իսկ Սերժ Սարգսյանը ծաղկացրեց նաև մի 200 ավել կազմագերպություններ Հայաստան մտնելու համար։ Եվ այսօր, եթե դուրս են եկել քոչարյանական, սերժական, նույնիսկ լևոնական ճյուղերը, որպիսի Նիկոլին վարկաբեկեն և նորից իրենք նստեն, սանով նրանք կատարում են կարուսելի խաղ, այսինքն նրանք դրեցին այդ երեք սրիկան, նրանք դրեցին Նիկոլ Փաշինյանին դրա համար, որ Նիկոլը ոչ միայն ձախող էր, այլ ինքը նաև ավելի լկտի, ավելի ոչ ադեկվատ իրեն պահեր, որը կատարում է Աննա Հակոբյանի օգնությամբ, որպիսի իրենք այդտեղ երևային հրեշտակներ, և եթե Նիկոլին հայերը արդեն չեն հավատում, նորից սկսվեր նույն խաղը, նույն կարուսելը, կամ Ռոբերտ, կամ Սերժ, կամ Լևոն, և այդպես պտտվեր մինչև Հայաստանը վերջնական ավերեին, քանի որ նրանք նաև վախենում են դրսի 8 միլիոն հայերից. Դա է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը հայտնվել է այդ դերում։ Իսկ եթե մենք հոգեմետ ժողովրդական սարքերին, այս 4 սարքերին դիտարկենք, հոգեմետ դեղեր Լյուդմիլա Տեր Պետրոսյանը տվել է Լևոն Պետրոսյանին, Լևոն Տեր Պետրոսյանը մինչ օրս նա ընդունում է և իրեն թվում է, որ ինքը թագավորի դեր է կատարել, Հայաստանը փրկել է ինչ-որ բաներից, չհասկանալով, որ Հայաստանի հիմնական կործանողը հենց ինքն է, կամ հասկանալով, և այդ ամենը իրեն դուր է եկել, նույնը հոգեմետ դեղեր է ընդունել, մինչ օրս ընդունում է նաև Սերժ Սարգսյանը, վերջին հաղորդման ժամանակ միայն չէր ընդունել, կարող էր շատ գաղտնիքներ բացել, բայց իրեն զսպում էր, երբ որ ինքը ասուլիս էր ներկայացել։ Հոգեմետ դեղերի կատարյալ ասպետ է Նիկոլ Փաշինյանը, որը կինը մինչ օրս նրան տալիս է այդ հոգեմետ դեղերը, և նա այդ հոգեմետ դեղերի տակ, եթե ինքը պետք է հանդիսանա Հայաստանի վերջին կործանիչը, ապա նրան հենց Աննա Հակոբյանը կվերասնի, որպեսզի ինքը իր ջհուդ երեխաներին և իրեն բերքի, և հայերը դրանով կհանգստանան։ Հոգեմետ դեղեր միայն չի ընդունել և չի ընդունում Ռոբերտ Քոչարյանը, որը հլու հնազանդ կան այս երեքը, առանց հոգեմետ դեղերի կատարում է Սորոսյան և այլ հրահանգներ Հայաստանը կործանման։ Ահա այն փաստերը, որ եթե այսօր ուզում են նորից սա վերադառնա, ապա Ռոբերտ Քոչարյանը ավելի դաժան ձևով ու ավելի արագ պետք է վերացնի Հայաստանը։ Դրա համար ես միշտ ճշտել եմ, Սերժ Սարգսյանը այս բոլորի մասին ունի մեծ ալիբի, բացի դա ինքը նաև բոլորից խելացի է գործել։ Ամենադժվար պայմաններում ինքը հայտնվեց, նա Արցախի այդ մի քանի հարուր
կիլոմետրը, 8 կիլոմետրը քառակուսի թե ավելին տալով, նա փրկեց մնացած 7 շրջանները չտալուց, ստեղծելով սասնածառեր իբր թե հայերը բունտ են բարձրացել, և մի երկու տարի այդ խաղը խաղալուց հետո անմիջապես կառավարությունը հանձնեց Նիկոլին, ասելով, որ Նիկոլը ճիշտ է, ես սխալ։ Բոլորիդ մոտ հարց է առաջանում. Ինչու Սերժ Սարգսյանը անվանեց Նիկոլը ճիշտ է, ես սխալ։ Ինքը սխալ է, ինքը ճիշտ է մեր և իր տեսակետից, բայց Սերժ Սարգսյանը սխալ է, քանի որ նա չէր կատարելու Սորոսի, Լևոն Տեր-Պետրոսյանի Հայաստանի ոչնչացման ծրագիրը իր ձեռքով։ Դրա համար Լևոն Տեր-Պետրոսյանի և Սորոսի համար Նիկոլն է ճիշտ։ Այս էր նրա ասացի իմաստը, որը դուք այդպես էլ չհասկացաք, թե ինչի ասեց Նիկոլը ճիշտ է, ես սխալ։ Եվ այս ճիշտ Նիկոլը այժմ կատարում է Հայաստանի ոչնչացումը, և Նիկոլն է ճիշտ է Լևոնի և Սորոսի համար, իսկ Սերժը դա սխալն էր։ Եվ դրա համար Սերժը միշտ, լինելով Լևոնի ժամանակ, Ռոբերտի ժամանակ, միշտ կարևոր պոստերի, նրանց բոլորի խոսակցությունները ձայնագրություններն ունի, և ինքը մեծ ալիբի ունի մյուսների նկատմամբ, և ինքը իր ընտանիքին փուրը չէր տա, ինչպես Նիկոլն է անում։ Դրա համար ինքը կատարելով այդ 10 տարում, որը ստիպողաբար պետք է կատարեր այդ բոլոր հրահանգները, մասնակի կատարեց և անմիջապես հասնեց Նիկոլ Փաշինյանը։ Ինքը սրիկա է, այս բոլոր 4-ը սրիկա է, բայց ամենից խելացի խաղաց Սերժ Սարգսյանը, որը աշխարհաքաղաքական ամենաբարդ իրավիճակներից մեկում ինքն էր գտնվում և այժմ գտնվում է Նիկոլը, իսկ ամենից լավ իրավիճակը Ռոբերտի ժամանակ էր և Լևոնի 95-ից հետո այդ մեկ տարում։ Ինչ անել, գործել միայնակ, չմասնակցել միտինգների, քանի որ այդտեղ կան զոմբիացած ոստիկաններ, որոնք ձեզ բերդերն են նետելու, նաև ձեզ հեռախոսները, այդ սմարտֆոնները լսում են և ձեզ հետևում են, դրա համար գործել միայնակ, չմասնակցել միտինգների, և նշանակություն չունի որին, ոստիկան, ազգային ժողովի, թե կառավարության անդամ, որին կարողանում եք վերացնել։ Երեխաներին դպրոց չուարգել, քանի որ նրանց մոտ խուճապ են ստեղծելու, իբր մեկը հիվանդացել է, բոլորն էլ հիվանդացան, նրանց այդ վակցինան սրսկելու են, և ձեր երեխաները արդեն ձեզնից հեռանալու են, նրանց կսպասի շուտապույտ մա կամ չբերություն։ Տեղում սատկացնել ոստիկաններին, քանի որ նրանք հանդիսանում են զոմբիներ, նրանք պետք է ձեզ ասեն, որ իրենք ստորագրել են նրանքները, պետք է կատարեն, եթե ամբողջ ազգը սոված է, դուք էլ սոված նստեք տներում, հրաժարվեք ձեր պարտականություններից, նստեք տներում։ Այսինքն նրանք են հիմնական պատնեշը Հայաստանը քանդողների և հայերի միջև, դրա համար նրանց պետք է վերացնել, քանի որ իրենք չեն ցանկանում միանալ ժողովրդին, հայերին, կամ իրենք վերանան։ Աշխատել վերացնել Լևոնին, Քոչարյանին, Սարգսյանին, Փաշինյանին ընտանիքներով հանդերձ մեծից մինչև փոքր, չխնայել զոմբիացած հային, թեկուզ ընկերդ լինի, ամենից թանկը էթնիկ հողն է, այն հարատև է և միակն է, իսկ դու կարճ ես ապրելու հայ, բոլորիս կյանքը մաքսիմում 100 տարի, այդքան հայերը չեն էլ ապրում, բայց հայրենիքը արդեն գործում է 3 միլիոն տարի, դրա համար մեր կյանքը արժեք չունի առանց այդ Նիկոլի։ Նախագահ նշանակել թեկուզ չոբանի, բայց միայն ազգությամբ հայի և ընտանիքը որպեսի լինի հայ։ Ինչ է նշանակում այս 19-ը?
Այո, միայն հայի նշանակել Հայաստանի ղեկավար, Թեգուս Չոբանի, ինչի համար, քանի որ թե Տիգրանից առաջ, թե Տիգրանից հետո, բոլորի կանայք Թեգուս արքաները ոչ հային եղել, դրա համար մենք այսօր հասել ենք այսօրը, Տիգրանից սկսած, մինչև Նիկոլ Փաշինյանը, միակ ազգությամբ հայը եղել է Անտոն Քոչինյանը, Սովետական Միության ժամանակ, որին փոխարինեց Կարեն Դեմիրճյանը, այլևս մենք մաքուր հայ, ընտանյոք հանդերձ, ոչ մի ղեկավար չենք ունեցել, դրա համար այդ թվականերին Հայաստանը ծաղկում էր, Հայաստանը ծաղկում էր և չկար ոչ մի գողական, որը մտցրեց նաև կամ իր կամպանյաները իր լակոտ լուկուտներին մեջ բերելով Կարեն Դեմիրճյանը, չկար ոչ մի նման բան, միակ բանը, որ պետք է կատարել մաքուր զտած հայ, ընտանյոք հանդերձ նշանակել, նա երբեք չի դավաճանի իր ազգին հանուն ինչ-որ բանի, հասկանալով, որ ինքը այդ ազգի ղեկավարն է։ Ինչ է նշանակում 19-ը, այս վիրուսը, ոչ թե անտիվիրուսը, ստեղծվել է 2019 թվականին, այն ծրագրավորվել է 2005 թվականից, երբ որ Անգլիայի թագուհին տեսավ, որ պատերազմները կարող են նույնիսկ ատոմային պատերազմի վերածվել, ինչ-որ մի հիմար սեղմի կոճակը, դրա համար պատրաստվում էր նաև այս եղանակը, մենք մտածել ենք, որ բակտերիալական կամ թեկոս նետրոնային կամ վակումնի զենքեր կոգտագործվի ջրածնային ոչ ատոմային, բայց չենք մտածել նաև, որ կարող է այսպիսի սրիկա ձևով կատարվի մարդկության կտրուկ անկումը, բոլոր պատերազմները հրարում է Անգլիան, և պատերազմներում հաղթողներ և պարտվողներ չկան, պատկերացրեք, ունեք շախմատային վահանակ և սևերով և սպիտակներով դուք եք խաղում, քանի որ երկու կոմում էլ նշանակում է իր մարդկանց, ինչպես դիտարկենք երկրորդ համաշխարհային պատերազմը, այնտեղ նախ պետք է հարձակվեր Լեհաստանի վրա Ստալինը, ոչնչացներ այնտեղ բարձր զինվորականներին 40,000 հոգի, որից հետո Հիտլերը մտներ, ոչնչացներ Սովետական Միության սահմանին գտնվող զորքերը քանդել էին, նույնիսկ տանկերը, ինչ որ սանիտարական շապատ էր, և այդպիսով Հիտլերը ոչնչացնելով գալիս էր մինչև Մոսկվա, հետագայում ինչպես ծրագրավորված էր Անգլիայի կողմից, հիմա էլ Ստալինը հարձակվեց, նախ Հիտլերը կատարեց ոչնչացման մի մասը, հետո էլ Ստալինը երկրորդ մասը, այնպես որ եթե դուք մտածում եք, որ որևէ պատերազմում թուրքը հային հաղթել է, կամ ինչ-որ ռուսն է հաղթել երկրորդ համաշխարհային պատերազմում, կամ ինչ-որ կան հաղթողներ և պարտվողներ, դուք սխալվում եք. Միայն փոքրիկ ճակատամարտերում, ինչպես Արցախի հարցներ, հայերը հաղթեցին. Հայերը հաղթեցին ոչ թե նրա համար, որ հայերը հզոր էին, այո, հայ զինվորը, հայ զինվորականը միշտ էլ հզոր է եղել ադրբեջանցուց թուրքից, դա չէր պատճառը, քանի որ դա ձեռք էր տալիս Անգլիային, որ մենք հաղթենք, թե չէ Ադրբեջանի կոմից կնշանակեր այնպիսի զենքեր և այլն, որ մենք կկոտորվեինք, ինչի համար էր ձեռք տալիս Անգլիային, որպիսի Ղարաբաղի հարցը մնար կրվախնձոր և 25 տարուց ավելի աշխարհում միակ երկու պետություններն են, որտեղ կատարվում է սամմանային այդպիսի հսկումբ և կրակոսներ մա մինչ օրս, չկա աշխարում այլ տեղ, դա է պատճարը, որ Անգլիային պետք էր նաև այդ ձևով ոչնչացներ հայերիս
Եվ անդադ դներ այս սարսափի մեջ, որ պատրաստ լինենք միշտ պատերազմի։ Դրա համար մարդականակի կտրուկ անկում Անգլիան չէր կարող կատարել այլ ձևով, քանի որ միշտ հայտարարում են, եթե ուշադիր լսած կլինեք, որ գլոբալ տաքացումներ չի բավարարելու, օրինակ նավթը եւ այլն այսքան մարդիկ աճում են երկրագունդի վիճակի չէ դրան եւ այլն, նրանք վախենալով, որ իրենք են Անգլիայի աշխարհի տերը, Անգլիայի թագուհին, նույնիսկ պակիստանցին, եթե 8-10 երեխայր ունենում, որը 100 տարի հետո դառնում է 1 միլիոն մարդ ամեն մի զույգ երեխայից, դա կանխելու փոխարեն եւ այլ երկրներում այսօր կատարում է այդ ամենը, որին ենթակա են բոլոր երկրները եւ բոլորը պետք է դա կատարեն։ Դրա համար մարդականակի կտրուկ անկում է կատարվելու։ Ինչն է մեզ հարկավոր այդտեղ։ Մենք պետք է միացյալ լինենք եւ փորձենք այդ վակցինան չընդունել, քանի որ վակցինան առաջի 3 ամսում, ինչպես նախորդ ֆիլմերում, ինչպես բոլորն են նշում, մարդկանց մի մասը առողջացնում է ձեզ, երկրորդ կվարտալում դառնում եք նույն իրավիճակի, ինչ որ սրսկվելուց առաջ, իսկ վերջին 2 կվարտալներում, կես տարում արդեն մոտենում է ձեր մահը եւ դրան փրկություն չկա։ Ահա թե ինչպես է նա ցանկանում։ Եթե օրինակի համար դուք մի ընտանիք եք 6 հոգուց կազմված, բոլորիդ վերացնում է ձեր ունեցված ամեն ինչը, թողնում հեռանում եք աշխարհի, ձեր հայրենիքը, ձեր տունը, ձեր տեղը, ձեր աշխատանքը, ձեր վաստակը, ձեր ամեն ինչ։ Այսպիսի բան երբեք չի կատարվել, սա առաջին անգամ է, որ այս ձևով կատարվում է աշխարհով մեկ։ Իսկ ով է մեղավորը սրա, ինչու է մարդկությունը այսքան աճել։ Իհարկե Անգլիայի թագուհին 2-րդ համաշխարհային պատերազմից հետո 3 միլիարդ մարդ էր, նա կարող էր պահպանել 3 միլիարդ մարդը, մաքսիմում 3.5 միլիարդ մարդ, ինչեր բազմացնում մարդկությանը, եւ այսօր մարդկանց գործիքի տեղ դրած նորից ոչնչացնում է։ Դուք կմահանաք պատվիրելով ձեր իսկ մահը, ձեզ ստիպելու են նաեւ դրա համար վճարեք, եթե չվճարեք, դուք դատվեք եւ այլն, այսինքն դուք ձեր մահվան համար նաեւ վճարելու եք։ Բայց դրանից սարսափելի նաեւ 5G-ն է, իբր կորոնայից եք մահանալու, բայց մահանալու եք 5G-ի 3 սիստեմներից, նախորդ ֆիլմում ասվել է, չկրկնեմ, որը բերելու է շնչահեղձության ձեզ, քանի որ օդը պակասելու է, մինիմում քանակով է լինելու, չի բավարարելու տվյալ շենքում, տվյալ թաղամասում, եւ դուք մահանալու եք, կամ պետք է ոչնչացնել այդ 5G ինտերնետային կապի այդ բլոկները, կամ ընդհանրապես ամբողջությամբ, կամ կմահանաք շենքերով, թաղամասերով միասին։ Վերջում կկատարի չիպավորում, այսինքն աստվածաշունչը գրել է հովիվ եւ ոչխարներ, ձեր հովիվը կունենա արդեն համարակալած ոչխարներ, սա գնում է ստրկության վատագույն ձևի, բոլորը համարակալված եք, անգլիացիները ոտքը ոտքին կցած նստած են եւ ամբողջ աշխարհը աշխատում է, ինչպես նաեւ հայերը։ Կարանտին, ինչպես նշեցի, ոչ ադեկվատ Նիկոլ Փաշինյանը ինքը փախավ արձակուրդ, այսինքն ոչ թե ինքը փախավ, Լևոնենց կազմակերպվածներ, որ ինքը իբր արձակորդում է, հիմա էլ չգտնեք, թե այդ 105-ն, 106-ն այդ ազգային ժողովի անդամներից ովքեր, կամ շատ են նրանց, որին փորձեք վերացնել, բոլորը սրիկա են, քանի որ Նիկոլը ունի այլ առաջադրանքներ,
որպիսի դրանց հետո վերջնականապես վերասնի Հայաստանը։ Դատական պրոցեսով ձեզ ներարկելու են, բայց չկա այդպիսի օրենք Հայաստանի սահմանադրության մեջ մտցրած, դրա համար դուք պետք է պահանջեք դատարաններից սահմանադրությունը։ Բացի դա, ոստիկանները թող հասկանան, որ իրենք էլ ունեն ընտանիք, հարազատներ, բարեկամներ, նրանք չպետք է գնան այդ քայլին։ Հայաստանի Հանրապետության ոչնչացում կկայանա, կմնան զոմբիացած այև և ղեկավար ճհուտներ, մոտարապես 100,000 ոչ ավելի հայեր, 10,000 հրեաներ, որոնք հսկեն հայերին, և Հայաստանը արդեն որպես Հայաստան գոյություն չի ունենա։ Երեխաներին դպրոց չուարկել, երեխաներին սպասվում է մահ և անպտխություն։ Ես ավելի մանրամասը չեմ խոսում, հասկացողը այսպես թե այնպես մեկ բառից էլ է հասկանում, չհասկացողը ժամերով էլ խոսեմ չի հասկանալու, բայց եթե մարդը ունի երեխաներ, պետք է մտածի այդ երեխաների ապահովության մասին և երեխաներին դպրոց չուղարկի, այսպես թե այնպես ձեր երեխաները չեն դառնալու Վիկտոր Համբարձումյաններ, Մերգելյաններ և այլն, կարող են մինչև այս աղետի վերջը տանը մնալ, թե կոս մի տարի ուշել սովորեն, 10 տարին դարձրեցին, 12 տարի ոչինչ չփոխվեց։ Ամեն մի զոհից Նիկոլեն կստանան $1,200, ամեն մի վակցինայից $1,000, դրա համար նրանք շտապեցին, աշխարից մոտարապես 10-20 օր շտապեցին, որպիսի այդ դոլարները նրանք վաստակեն, վակցինաները արդեն Հայաստանում են, մի մասին ծեծելով, թե կոս թույն սրսկելով կսպանեն, դագաղները կմխեն, որպիսի ոչ ոք չտեսնի մեջը ինչ է կատարվել, կլսնեն փոսերը, իսկ մի մասին կտան վակցինա, որոնք կմահանան մեկ տարի հետո։ Մարդ արարած, հայ, դու կդառնաս, որը գրված է Անգլիայի Սուրբ գրքում, 200 տարի հետո ամեն ինչ սին է, 200 տարի հետո քո քեզնից ձեղասները կմոռանան, որ նրանք հայ եղել, նրանք որտեղ են ապրել, նրանք ինչ են իրենցից ներկայացնում, իսկ եթե մարդը չունի պատմություն, չունի ազգություն, նա վերանում է երկիր մոլորակում մարդ կոչվելուց, այսինքն ձեզ, ինչպես աստվածաշնչում է գրված, դարձնում եմ ոչխարներ, համարակալված անգլիացիների համար աշխատելու համար։ Կրոն, երեխային դու ես ծննդաբերում, ունենում, ուրախանում նրանով, բայց նա աստծունն է, քոնը չէ, Անգլիայի թագուհունն է, ինչ ուզի կանի քո երեխայի հետ, որը կատարվում է և կատարվելու է անընդհատ, եթե աշխարը, հատկապես հայերը, որպես աշխարի առաջնորդ, հանդես չգան, չվերացնեն իրենց երկրի թուրքաջհուտ անգլիական լրտեսներին և երկիրը բերեն կարգի, որից օրինակ վերցնի ամբողջ աշխարը։ Եթե հայ բժշկու ոստիկան ես, մի նկատիր, որ դիմակ չեն կրում, դիմակը վնաս է, դիմակից մարդիկ ստանում են թոքերի սնկային հիվանդություններ, թոքերի անբավարարություն, ածխածին գազը, որը նրանք արտաշնչում են նորից շնչելով, բերում են նաև տարբեր այլ հիվանդություններ, ինչպես նաև սրտի վարդ աշխատանք, ուղեղի աշխատանքի վատացում և մարդը կարող է հայտնվել նույնիսկ կոմայի վիճակում։ Մի ներարկիր այդ վակցինան, այլ որևէ վիտամին, սիրելի բժիշկներ, եթե դուք հայ բժիշկներ եք, ապա այդ վակցինայի փոխարեն վիտամին ներարկեք այդ վակցինան, տուալետը նետեք և ասեք, որ կատարել եք այդ ամենը, քանի որ դուք էլ եք ընկնելու այդ վիճակին, կամ ձեր հարազատները, կամ ձեր բարեկամները։
Այսօր դու հանգիստ ես, որ քեզ ոչինչ չի լինի, դու կատարող ես, վաղը զոհ կլինես, Անգլիայի թագուհու համար բոլորդ ոչխար եք, ինքը միայնսնյա հովիվ է, նա չի խնայի ոչ մեկին, ինչպես նա չխնայեց Հիտլերին, ինչպես նա չխնայեց Նապոլեոնին, ինչպես նա չխնայեց Ալեքսանդր Մակեդոնացուն, ինչպես նա չխնայեց Գարբաչովին, ինչպես նա չխնայեց աշխարի բոլոր իրեն ծառայած և աշխարը ոչնչացնող սրիկաներին, ինչպես նաև չխնայեց իր հարազատ հարսին, որի տղան իրենից հետո լինելու է աշխարի տերը, աստված և Անգլիայի թագավորը։ Նա նույնիսկ աշխարի միակ հերոս իր հարսին ոչնչացրեց, քանի որ իր դեմեր կանգնել է։ Դուք չունեք այլ միջոց, սիրելի ոստիկաններ և բժիշկներ, դուք պետք է միանաք ժողովրդին, հայազգին, Հայաստանում բնակվող բոլոր ազգերին, նրանց պահպանեք, չթողնեք դիմակներ կրեն, և այդ վակցինայի փոխարեն վիտամին սրսկեք, իսկ վակցինան նետեք աղբանոցը։ Եթե դա չանեք, վաղը նույնը սպասվում է ձեր ընտանիքներին, ձեզ և բոլորին մարդկությանը։ Եթե դուք ցանկանում եք դրանից հետո կենթանի մնալ և լինել համարակալված ոչխարներ, գնացեք այդ սրիկաքայլին ձեր ընտանյոք հանդերձ։ Սելի հայեր, դուք պնդում եք, որ ինչու են քիչ ելույթ ունենում, քանի որ մեր կողմից միայն ես իմ ելույթ ունենում ինչու քիչ, քանի որ եթե մենք խոսում ենք ամեն հարցի մասին կարճ կոնկրետ, եթե և ֆիլմերում, նախորդ ֆիլմերից որոշ մեջբերումներ անում, նույնիսկ մենք ենք դրանից վատ զգում, որ մեջբերում ենք անում, բացարձակ նորություն չենք ներկայացնում ձեզ, բայց դուք ցանկանում եք, որ ամեն օր նույնը ասենք, ամեն օր նույնը ասելու կարիք չկա, եթե ցանկանում եք, մի քանի անգամ դիտարկեք այս ֆիլմը, այս ֆիլմը խոսում է Հայաստանի վերջի, աշխարի իրոք վերջի, քանի որ աշխարը վերանում է, և որ մարդը վերանում է, այսինքը մնալու են միայն անգլիացիք և համարակալված ոչխարներ, որոնք աշխատելու են նրանց համար։ Անգլիայի կոնկրետ հաշվարկներով 1970 թվականներից մինչև 2016 թվականները նրանց սարկավոր է մոտ 1 միլիոն մարդ իրենց համար աշխատելու համար, իսկ իրենք անգլիացիք մոտավորապես 700-800 միլիոն են ամբողջ աշխարհով մեկ։ Դրա համար նրանք այդ մասին չէ խոսում, որ իրենք երրորդ ազգն են ըստ մեծության մարդականակով, բայց իրենք իշխելով աշխարհին փորձում են ամեն մարդու համար մեկից երկու նաև ծառաներ պահել, և այդպիսով աշխարհը կվերանա, կմնան միայն համարակալված ոչխարներ։ Մենք հայերս գոնե պարտավոր ենք պահպանելու մեր երկիրը, և ձևացնել, որ կատարում ենք այդ հրամանները, քանի որ դրանից փրկություն չկա, բայց չանել այդ ամենը։ Սիրելի հայ բժիշկներ և ոստիկաններ, մի գնացեք այդ քայլերին, մի գնացեք, քանի որ սրանք զոմբիացած և հոգեմետ դեղերի տակ գտնվող սրիկաներ են, այս մեկը առանց հոգեմետ դեղերի սրիկաների սրիկան է այս բոլորի հետ ամեմատած, մի գնացեք այդ քայլին։ Հայաստանում կա շատ լավ ընտանյոք հանդերձ, լավ հայ մարդիկ, նրանց նշանակեք ղեկավար, և բոլորս ազգովի կոգնենք, որպիսի ոտքի կանգնենք, բայց այս սրիկաներին, որքան էլ նրանք խապեն, որ Նիկոլը կեղտոտ մարդ է, իսկ իրենք Նիկոլի կողքին այժմ երևում են որպես հրեշտակներ, նրանք բոլորը սրիկա են, իսկ Նիկոլը աննասուն սրիկա է, քանի որ Նիկոլի կինը առաջ քաշելով Նիկոլին, Նիկոլին փուռն է տալիս,
Նիկոլին եթե հայերը չսպանեն, հենց Աննան ինքն է սպանելու, որպիսի հայերը չհասնեն իր ընտանիքին մեծից փոքր ոչնչացնեն։ Դրա համար Վովա Փաշինյան, երբ որ քեզ ասում էի ոչնչացրա Նիկոլին, դրա համար էի ասում ոչնչացրա Նիկոլին, քանի որ նա արդեն Նիկոլը չէ, որին դու ճանաչել ես։ 93 թվականին քո Նիկոլին սարքել են Սարկ, հաջատ, նա միայն կատարում է սիոնիստների հրահանգները, հոգեմետ դեղեր խմելով, նա արդեն քո որդին չէ։ Ինչպես նաև քո կինը, որից Նիկոլը ծնվել էր, հոգեբուժարանում մահացավ, այնպես էլ Նիկոլը արդեն այդ վիճակին է, նա արդեն քոնը չէ, դու քո մյուս երեխաներին, թոռներին փրկելու համար, նա այդ կայլի, քանի որ Աննան ինքը ապահովագրված է սիոնիզմի կողմից իր 4 երեխաների հետ, իսկ դուք ապահովագրված չեք, ձեզ հայերը ոտնատակ են տալու սպանեն, Նիկոլը վաղոց մահացել է, սա Նիկոլը չէ, սա մի գործիք է, որը Աննայի, ջհուդ Աննայի ձեռքի տակ սիոնիստ աշխատում է, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը աշխատեց Լյուդմիլա Տեր-Պետրոսյան ջհուդի համար որպես գործիք, ինչպես Սերժ Սարգսյանը աշխատեց, ինչպես առանց հոգեմետ դեղերի աշխատեց և Հայաստանը տանուլ տվեց Ռոբերտ Քոչարյանը, ինչպես նաև ամբողջ աշխարհում է այս երևույթը կատարում, նաև հայերիդ հիշելու համար և հասկանալու։ Կարող է մոտակա ժամանակներում նույնիսկ ջուրը թունավորեն, քանի որ երկիրը իրավունք չունի իր ջուրը տալու օտարներին։ Դուք մեկ համարի, որ Ֆրանսիան Հայաստանին բարեկամ պետություն է, Անգլիա, Ֆրանսիա, Գերմանիա, դրանք Եվրոպայի հին ազգերն են, ինչպես Հայաստանը և Պաղեստինը, մեր տարածաշրջանի հին ազգերը, այդ երկուսն են միայն։ Դրա համար ֆրանսիացիներին Անգլիայի հրամանով բոլոր եվրոպական երկրների, բոլոր հին սոց երկրների ջուրը հանձնվում էր մեկին, կամ Գերմանիային կամ Ֆրանսիային էլեկտրաէներգիան մյուսին հսկելու համար։ Դրա համար զգույշ եղեք նաև դրանից։ Այժմ, քանի որ հայերի 80%-ը գտնվում է դրսում, այս կարանտինի պայմաններում կարող են նաև ինտերնետը անջատել, կարող են հոսանքազրկել Հայաստանը, հովհարային սարքել կամ ընդհանրապես հոսանքազրկել։ Զգուշ եղեք, ուշադիր եղեք, սրանք ամեն սրիկա քայլի պետք է գնան, մինչև վերջ կատարեն իրենց տերերի հրահանգները, դրա համար սրանք բոլորը գործիքներ են։ Դուք մեկ մտածի, որ Սերժ Սարգսյանը, մոտորերս կամ Ռոբերտը կամ Լևոնը հայտարարություններ են անում, դրանք ադեկվատ հայտարարություններ են, նրանց տալիս են այն հրահանգները, ինչ նրանք պետք է կատարեն, և ձեզ ատելություն են մտցնում, բաժանելով 4 մասի, լևոնականներ, սերժականներ, ռոբերտականներ, նիկոլականներ, հայերը դեք բաժանվում 4 մասի, նրանք երեկոյան 4-ով խմում են ձեր հիմարության կենացը և իրեն ցաղթանակի կենացը, խելքի եկեք հայեր, խելքի եկեք և հասկացեք, աշխարհում հողից թանկ ոչինչ չկա, իսկ հողը հենց այնպես չեն հանձնում ուրիշի, չեն տալիս ուրիշի, օտար երկրներում, ինչպես ես և իմ ընկերներն են գտնվում, դա մերը չէ, մենք երբեք այդ երկրում չենք կարող ազատ շնչել, ինչպես մեր հայրենիքում թեկուս թագավոր լինենք տվյալ երկրում, էթնիկ հողն է ամենից կարևոր, ամենից թանկը, պապանեք ձեր ընտանիքները, ձեր բարեկամներին, ձեր հարազատներին, լինեք սրիկա ոստիկան, թե սրիկա բժիշկ, մեկ գնա այդ քայլերին, դուք բոլորը դատապարտված եք անհայրենիք մնալու, այսքան։